մենք հրավիրում ենք քաղաքացու նաև իր մենք տեղում, մենք ունենք փորձագետներ, մենք ունենք հասարակական կազմակերպությունների շատ ծերտ համագործակցությունը, մենք ստանում ենք մարդիկ անգների պաշտպանի զեկույցները, բանակում կանոնակարգային խախտումների վերաբերյալ, մենք շուտով պատրաստում ենք բանակի ներքին կանոնագրային փոփոխությունների փաթեթ, պաշտպանության նախարարության նախաձեռնությամբ, այսինքն բազմաթիվ հարցեր կան, որոնք կանոնակարգելու նորից նոր խնդիրներ են առաջացնում։ Պետք է ասեմ, որ զորակոչի ընթացքում կան դժվարություններ։ Ինչու՞, որովհետև հիմա զորակոչվում են այն երիտասարդները, որոնք ծնվել են ժողովներ ասում սուրտ ու մութ տարիներին։ Ես դու գիտեք, որ այդ տարիներին պիտի ասեմ, որ դաշնակցությունը հրեշ ենք ապավ, բայց քաղաքականության պատճառով երկիրը դատարկվեց, 40,000 մարդ ավելի քիչ է ծնվել Հայաստանում։ Եվ տեսեք, թե ինչ խնդրի առաջ է կանգնած այսօր մեր բանակը։ Վերջերս մեծ աղմուկ է բարձրացրել Միացյալ Նահանգների և Եվրոպական մի շարք երկրների օդանավակայաններում նոր տեսակի սքաներների տեղադրումը։ Այս նորամուծությունը կարողանում է հայտնաբերել հագուստի մեջ թաքնված բոլոր իրերը։ Սքաների ներդրմանը դեմ են Եվրոպական շատ երկրներ, պատճառաբանելով, որ դրանք վատ են անդրադառնում ուղևորների առողջական վիճակի վրա, ինչպես նաև այս գործընթացը կարելի է համարել մարդու իրավունքների խախտում նրա անձնական կյանք ներխուժելու նկատառումներով։ BBC-ի լրատվական գործակալության տեղեկացմամբ նոր տեսակի սկաներներն առաջին անգամ փորձարկվել են 2004-ից 8 թվականների ընթացքում Լոնդոնյան Հիթրո օդանավակայանում։ Լոս Անջելեսը և Նյու Յորքի օդանավակայանները նույնպես մտադիր են նման տեսակի սկաներներ գնել։ Նոր սկաներները թույլ կտան օդանավակայանների աշխատակիցներին տեսնել մաքսային զննում անցնող ուղևորին ոտքից գլուխ և առանց հագուստի մերկ բարի բուն իմաստով։ Միացյալ Նահանգների և Նիդերլանդների իշխանությունները նոր սկաների տեղադրման մասին որոշումը կայացրել են ամերիկյան ավիաուղիներին պատկանող ինքնաթիռում ձախողված ահաբեկչությունից հետո։ Միացյալ Նահանգների վարչակազմը աշխարհի մահմեդական 14 պետության նկատմամբ, որոնք ընդգրկված են չվերթների սև ցուցակի մեջ, կիրառել է անվտանգության խստագուն միջոցառումներ։ Այսօր նշված սկաների արժեքը կազմում է 90,000 եվրո։ Միացյալ Նահանգներում, որտեղ օրական օդային տրանսպորտից օգտվում է 2 միլիոն մարդ, անվտանգության նման միջոցառման կիրառումը դժգոհությունների մեծ ալիք է բարձրացրել ուղևորների շրջանում։ Նոր սկաներները հնարավորություն են տալիս հայտնաբերել ուղևորի մոտ թաքնված զենքը, պայթուցիկը և այլ իրեր, որտեղ էլ դրանք լինեն։ Սակայն դրանք ցույց են տալիս նաև կրծքի սիլիկոնե ներդիրները, փիրսինգները և անգամ ուղևորների մարմնի ինտիմ հատվածները։ Ուղևորների բացասական արձագանքներից խուսափելու համար օդանավակայանների ներկայացուցիչներն արդեն իսկ հայտարարել են, որ սկաների միջոցով ստացված նկարները անմիջապես հեռացվում են համապատասխան ուսումնասիրություններից հետո, ինչով էլ կանխվում է դրանց հետագա տարածումը։ Սկանավորման համար կիրառվում է ռենտգենային ճառագայթներ, ինչն էլ իր հերթին կարող է նպաստել քաղցկեղի զարգացմանը։ Սայթն աշխատում է էլեկտրամագնիսական ալիքների միջոցով, որոնք ներթափանցում են մարդու մարմնի միջով, երբ նա կանգնում է հատուկ խցիկում։ Սակայն մասնագետների հավաստմամբ ճառագայթման այն չափաբաժինը, որը մարդ ստանում է սկանավորման ընթացքում, բացարձակ անվտանգ է։ Ուղևորն այս տեսակ զննում կարող է անցնել մի քանի հազար անգամ։ Որոշ եվրոպական պետություններ, ինչպիսիք են Գերմանիան, Հոլանդիան և Իսպանիան, դրական արձագանքեցին այս նորամուծությանը։ Անգլիան անվտանգության այս համակարգը տեղադրել է Մանչեստերի օդանավակայանում, իսկ ահա մի շարք այլ երկրներում, մասնավորապես Բելգիան, գտնում են, որ նման սկաների կիրառումը կարելի է անվանել մարդու իրավունքների խախտում։ Ուղարի 25-ի լույս 26-ի գիշերը Մոսկվայի հյուսիսային շրջանում անհայտ անձի կողմից սպանված հայազգի քաղաքացին Մանվել Իսրայելի Փիրումյանն է ծնված 1971 թվականին Վանաձորում։ Ինչպես Արմենպրեսին հայտնել են Ռուսաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանությունից, սպանված անձը Ռուսաստանի Դաշնության քաղաքացի էր։ Դեռևս ճշտված չէ, թե ինչով է տվյալ անձը զբաղվել Ռուսաստանում։ Մոսկվայի իրավապահ մարմինների մի աղբյուրի տվյալներով սպանությունը կատարվել է Դմիտրովյան խճուղու թիվ 133 շենքում գտնվող սրճարանում։ Նշվել է, որ ժամը 0:30-ին անհետ մեկը ատրճանակով մի քանի անգամ կրակել է Մերձմոսկովայում ապրող հայազգի քաղաքացու վրա։ Տղամարդը ստացած վերքերից տեղում մահացել է, իսկ մարդասպանը ևս մի քանի անգամ կրակել է առաստաղին և հեռացել։ Ականատեսների տվյալներով կրակողը կովկասյան արտաքին է ունեցել։ Սպանության փաստով հետաքնչական մարմինները քրեական գործ են հարուցել, ներկայում կատարվում են օպերատիվ հետախուզական միջոցառումներ, հարցաքննվում են վկաները, կազմվում է կասկածյալի ֆոտոռոբոտը։ Այդ թեմաների մասին Էջմիածնի ենթակայանը արդեն պատրաստ է շահագործման։ Ոլորտի մասնագետները վստահեցնում են, որ ենթակայանը հագեցած է բոլոր սարքավորումներով և բնակիչներն անձամբ կզգան ենթակայանի իրականացրած դրական տեղաշարժը։
Interroyes, bazbajnutirakan ընկերության խորհրդի նախագահ Boris Davalchuk-ը, էլեկտրական ցանցեր ընկերության գլխավոր տնօրեն Եվգենի Գլադունչիկը եւ ոլորտի այլ մասնագետներ այս ենթակայանում էին եւ ծանոթանում էին կատարված աշխատանքներին։ Մնացել է շահագործման հանձնվի եւս 13 ենթակայան։ Ճապոնական վարկերը կօգնեն հայկական էլեկտրացանցերին կրճատել կորուստները եւ բարձրացնել ապահովությունը, դառնալ առավել անվտանգ։ Արդեն 3-րդ ենթակայանը վերանորոգվել եւ հագեցվել գեր ժամանակակից սարքավորումներով։ Այս անգամ Էջմիածնի ենթակայանում են բոլոր աշխատանքներն ավարտված եւ արդեն պատրաստ է շահագործման, այն վերակառուցվել է ճապոնական վարկով։ Ենթակայանի շնորհիվ Էջմիածնի եւ շրջակա տարածքների բնակչությունը դրական տարբերություն կզգան էլեկտրաէներգիայի որակի եւ անջատումների առումով։ 2 միլիոն 400 000 դոլար է ծախսվել այս ենթակայանի վերանորոգման համար, ընդհանուր ծրագրի արժեքը 35 միլիոն դոլար է կազմում։ Դա 17 ենթակայաններից մեկն է, որը չինական ընկերության կողմից կատարվել են բոլոր աշխատանքները եւ մեր համատեղ մեր աշխատանքների հետ այսօր տնում ենք լարման տակ։ Սա ներկայումս համարվում է համաշխարային ամենալավ սարքավորումը համաշխարային չափանիշներով, ներքին ցանցի բաշխման համար նախատեսված։ Interroyes, բազմաշնետիրական ընկերության խորհրդի նախագահ Boris Davalchuk-ը, էլեկտրական ցանցեր ընկերության գլխավոր տնօրեն Եվգենի Գլադունչիկը եւ ոլորտի այլ մասնագետներ այս ենթակայանում են եւ ծանոթանում են կատարված աշխատանքներին։ Բոլոր ենթակայաններում տեղադրված են համակարգիչներ, որոնց օգնությամբ կիրականացվի աշխատանքի հսկողություն։ Սպասարկող անձնակազմի խնդիրը եւս լուծված է։ Մինչ հոկտեմբեր բոլոր 17 ենթակայաններն արդեն պատրաստ կլինեն շահագործման, եւ ինչպես էլեկտրական ցանցեր ընկերության տեխնիկական տնօրենն է հավաստիացնում, բոլորն են լինելու են ժամանակակից սարքավորումներով հագեցած եւ որ ամենակարևորն է, ապահովելու են անվտանգություն։ 4 ենթակայան արդեն դրված է լարման տակ՝ Դավաբարան, Գիրզա, Էջմիածին, Սոտք։ Հաջորդը մնացել են Երևան քաղաքում, լինելու են Երևան քաղաքում Արմավիր եւ Աբովյան։ Մարտին 4 ենթակայան ադրվելու լարման տակ, մայիսին եւս 4 ենթակայան եւ մյուս 5 ենթակայանը դրվելու է սեպտեմբերին։ Սիրուշ Պետրոսյան, Աշակ Մարտիրոսյան, Արմենիա հեռուստաընկերություն։ Հայաստանի Հանրապետության նախագահին առընթեր Սևանալը ճի հիմնահարցերի հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Մովսիսյանն այսօր խոսել է հանձնաժողովի 2009 թվականի ընթացքում կատարած աշխատանքներից եւ 2010-ի հեռանկաններից։ Շարունակվելու են լճի մակարդակի բարձրացման, ջրի մաքրության ապահովման, էկոհամակարգի բազմազանության ապահովման ուղղությամբ տարվող միջոցառումները։ Աշխատանքներ են տարվելու ափամերձ 2789 հեկտար անտառների մաքրման, մագիստրալ ավտոճանապարհ ների տեղափոխման, ինժեներական ենթակառուցվածքների փոխհատուցման ուղղությամբ, որոնք լճի մակարդակի բարձրացման պատճառով ջրի տակ են հայտնվելու։ Հանձնաժողովն ունի նաև մի շարք առաջարկներ, որոնք այժմ քննարկման փուլում են, իսկ ընդհանուր գործունեության վերջնարդյունքը, ինչպես նշել է Վլադիմիր Մովսիսյանը, մինչև 2031 թվականը Սևանա լճի մակարդակի բարձրացումն է։ Պետեկամուտների կոմիտեի աշխատակիցները օրերս իրականացրած ստուգմամբ հայտնաբերել են առանց պետական գրանցման եւ առանց համապատասխան լիցենզիայի գործող խաղասրա։ Զվարթնոց մաքսատան աշխատակիցները Սանկտ Պետերբուրգ-Երևան չվերթի մի ուղևորի ուղեբերում հայտնաբերել են 3 կիլոգրամից ավելի ժամացույց, շղթաներ եւ մեխանիզմներ։ Ապօրինի ձեռնարկատիրական գործունեության դեպքը բացահայտել են հարկային տեսչությունների աշխատանքների համակարգման վարչության աշխատակիցներն աշտարակի տարածքային հարկային տեսչության հետ համատեղ։ Խաղասրահը գործել է Աշտարակ քաղաքում, ստուգման պահին խաղասրահում եղել է 5 խաղային ապարատ, որոնք գործել են ոչ միայն առանց լիցենզիայի, այլ նաև առանց հսկիչ դրամարկղային մեքենայի։ Փաստի վերաբերյալ կազմվել է արձանագրություն։ Կազմակերպությանը Էտոս Ակում կոոպերատիվին առաջ է դրվել վարչական տուգանք 25 միլիոն դրամի չափով։ Նշված կազմակերպության մոտ առանց համապատասխան լիցենզիայի գործունեության փաստ վերջին 1 տարվա ընթացքում արձանագրվում է երկրորդ անգամ։ Պետեկամուտների կոմիտեի Զվարթնոց մաքսատան աշխատակիցները Սանկտ Պետերբուրգ-Երևան չվերթի ուղևոր Հայաստանի քաղաքացի Գագիկ Պողոսյանի ուղեբերում հայտնաբերել են 3 կիլոգրամից ավելի ժամացույց, շղթաներ եւ մեխանիզմներ։ Պողոսյանը փորձել է ապրանքը Հայաստանի տարածք տեղափոխել թաքցնելով այն մաքսային հսկողությունից եւ ընտրելով մաքսային հսկողության կանաչ ուղին։ Վարչական վարույթով նշանակվել է ապրանքագիտական փորձաքննություն, պարզվել է, որ մաքսանեն ապրանքի մի մասը ոսկի է, որի ընդհանուր արժեքը գերազանցում է 1 միլիոն դրամը։ Մեզ մոտ սպարողական շուկայի մարկագների վայրի վերումների մասին այսօր մանրամասները ներկայացրել սպարողների ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Արմեն Պողոսյանը, ընդգծելով, որ գների աճի հիմնական բողոքները կապված են կենսական նշանակություն ունեցող սննդամթերքի, մասնավորապես կարաքի, շաքարավազի եւ հացի հետ։ Նա անդրադարձել է նաեւ